ծնագրվում եւ 30-ից 64 տարեկանների։ Հոսպիտալացման դեպքերի վերաբերյալ կարող եմ ասել, որ փետրվարի 8-ի դրությամբ Հայաստանի Հանրապետության ստացիոնարներում բուժում է ստանում 456 պացիենտ, որոնցից 84.8%-ը կազմում են 0-ից 18 տարեկան երեխաները, իսկ թոքաբորբով ունենք 317 պացիենտ, որից 57-ը 0-ից 18 տարեկան ուրեմն բնակչությունն է։ Բազմիցս նշել ենք, որ Հայաստանի Հանրապետությունում ներդրված է, գործադրված է սուրշնչառական վարակների գրիպի համաճարակաբանական հսկողության համակարգ դետքային, որը թույլ է տալիս յուրաքանչյուր սեզոնի ժամանակ բացահայտել, թե որ շտամի հետ մենք գործ ունենք։ Նշեմ, որ այս սեզոնի ընթացքում իրականացվել է գրիպանման հիվանդություններ և ծանր սուրշնչառական վարակների 1089 նմուշի լաբորատոր հետազոտություն, որի արդյունքում 207, մոտավորապես 20%-ի դեպքում մենք ուրեմն հայտնաբերել ենք գրիպ A տեսակի H3N2 ենթատեսակը։ Եվ միայն հունվար ամսին իրականացվել է 223 նմուշի հետազոտություն, որից 72-ը, այսինքն 32.2%-ը ուրեմն եղել են գրիպ A տեսակի H3N ենթատեսակի վիրուսի հարուցիչները։ Կասեք, խնդրում եմ, ինչ ձևով է արտահայտվում այս ենթատեսակ գրիպի, հիմնական ինչի հետ գործ ունենք։ Նախ նշել, որ գրիպ A տեսակը շատ ավելի արագ է տարածվում եւ հիմնականում թիրախը այստեղ երեխաներն են, եւ դա է պատճառը, որ մենք ուրեմն հիմնականում հիվանդությունը արձանագրում ենք 0-18 տարեկանների շրջանում։ Ախտանշանները բնորոշ են սուրշնչառական վարակների, վարակի ախտանշաններին, այսինքն ընդհանուր թուլություն, ջերմության բարձրացում, քթից արտահոսք, հազ, և երևի թե միանգամից անդրադառնան կորոնավիրուսային հիվանդության, բոլորը արդեն տեղեկացված են, որ մենք այս տարի ունենք արդեն շրջանառող օմիկրոն շտամը կորոնա